Դուք աշխատում եք։ Այո։ Որտեղ։ Արմավիրի թիվ 1 ավագ դպրոցում։ Մեծամորի համայնքապետարանում։ Արմավիր մարզային թերթի, հայրենական թերթի խմբագրի տեղակալն եմ։ Դավթյան Անժելա։ Ես ուսուցչուհի եմ։ Մանկապարտեզ Քարակերտի։ Որ հաստատություն եք այցելել։ Արմավիրի թիվ 5։ Ձերը։ Թիվ 5։ Թիվ 5 դպրոց։ Արմավիրի։ Բարեկարգումում եմ աշխատում։ Բարեկարգումը, մեր քաղաքի բարեկարգումում։ Հանրապետության մեր Արմավիրի բարեկարգումում։ Ուսուցչուհի եմ երկարատև ժամանակով, թոշակառու եմ նաև միաժամանակ։ Ես սիրում եմ իմ աշխատանքը, աշակերտին և մեծ սիրով եկել եմ ներկա գտնվելու մեր վարչապետի ելույթին։ Քարակերտից ենք մենք։ Մանկապարտեզից եմ ես։ Տնօրեն։ Մանկապարտեզ կա։ Երկու մանկապարտեզ կա Քարակերտում։ Ես սա երկրորդ մանկապարտեզն եմ։ Ձեր մանկապարտեզի ուսուցիչներ միացել են ձեզ կոլեգաներ։ Ոչ բոլորը, ավելի ճիշտ միացել են, բայց մյուս կողմում են, մենք բաժանվել ենք մասերի, բայց նաև ընտանիքի անդամներով ենք։ Իշել է, այ Դոլինյանին։ Վայ, մենք այսօր այնքան ստրեսային օր ենք ունեցել, չենք կարող խոսել, որովհետև դա թող մնա գաղտնիք, սա ընտրությունները գաղտնիք է, չի կարելի խոսել։ Ինչ ակնկալիքով եք այսօր եկել։ Մեծ ակնկալիքներով։ Փորձենք մեր ապագան ավելի ճիշտ կառուցել։ Փորձենք։ Որտեղ եք աշխատում, որ ստրեսային։ Չէ, դա իմ աշխատանքի բնույթից է կախված եղել։ Ինչ է աշխատանքը։ Դե դա չեմ բարձրաձայնի։ Չէ, մի հատ հետաքրքրվեք, չեմ ասի։ Բայց ամեն դեպքում Չէ, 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 պետք չէ, մի իմացեք։ Որ ձեր գործընկերներն են։ Գործընկերները, համադասարանցիներ, համակուրսեցիներ, հարևաններ, տարբեր մարդիկ։ Կոնկրետ աջ կողմում կան կոլեգաներ, ձախ կողմում ունենք հարևաններ, որին ասեմ, որին թողեմ։ Արմավիրի արվեստի քոլեջում եմ աշխատում եւ արվեստի դպրոցում։ Աշխատում եմ դպրոցում, շատ գոհ ու շնորհակալ եմ։ Դպրոցում եք աշխատում։ Քաղաք Արմավիր, 6-րդ դպրոց, Սիլիկյանի անվան։ Սիլիկյանի անվան 6-րդ դպրոց։ Արմավիր, այո, այո։ Մենակ եք եկել, թե կոլեգաների։ Կոլեգաներիս հետ, խնդրեմ, համեցեք, իրենց էլ հարցեր տվեք։ Դուք ներկայացրեք ովքեր են, որ Իմ կոլեգաներն են, խնդրեմ։ Տնօրենս է։ Բարև ձեզ։ Մենք երրորդ երեխայից 4 Եկել ենք տեր կանգնելու մեր խաղաղությանը։ Ովքերով եք եկել։ Ես Անձնակազմով, հա, կոլեկտիվով ասացի։ Լոլոներ են կարդում։ Ես չգիտեմ իրանք մեր Ուսուցիչն է։ Չէ, ուսուցիչ չի։ Գրադարանավարուհի է։ Այո։ Եվ ուրեմն սիրելի հայրենակիցներ, Այո։ Դուք Աշխատակից եմ դպրոցի։ հաստիքով։ Ֆիզիկ եմ։ Ֆիզիկ եմ։ Տեր ենք անկախությանը։ Դուք էլ եք նույն դպրոցից։ Այո։ Մովսես Սիլիկյանի անվան համար 6 հիմնական դպրոց։ Անգլերենի ուսուցչուհի։